Երեխեք ջան, որ խնդրեմ, մետ կգնաք ստեղից։ Լխնցի տես։ Չհասկացա։ Էս ի՞նչ ձև ես խոսում մեծերի հետ։ Դուք ընտերապես դասի չեք, մի հատ անցաք դասի։ Դու պիտի ինձ ասես, ես գնամ դասի, թե չէ։ Լսի, քեզ ինչ եմ ասում, այ ճիճվիկ, քեզ խելոք պահի, թե չէ։ Չէ ինչ։ Էս ինչ արիր, այ մատնոց։ Խաղալիքները դու գնդակդ կպայմ լոքշից կգժվես։ Այ տեսար, քո երկար լեզվի պատճառով խայտառակ եղար։ Հեսա պապայիս կասեմ, կգա քեզ խայտառակ կանի։ Դու ում ուզում ես ասա, փախակ ստեից մի հատ հլը։ Յախ, կարա լրիվ մխտուրին որ։ Հավել քրտինքով գողացած պիջակս ինչ արեց։ Այ տես տխուր կկանգնես ըտե։ Բա հերը տուր ա։ Հեսա հերդ կա, այդ պիջակից փողն էլ եմ ձեռից վեկալելու։ Այս կարկուտի ավտոն չի՞։ Էս խի եկավ դմրաց։ Արա քարաղա ջոգել է որ ստեա ոսկիները։ Արա, այս կարկուտի տղեն, ա։ Էս ի՞նչ ա եղել, այ տղա ջան։ Մեր դպրոցի դասատուներից մեկը ինձ սկսեց նեղացնել, յոգուրտը քսեցի պիջակին, ինքն այդ յոգուրտը լցեց գլխիս, դասարանցիներիս մոտ խայտառակ արեց։ Ո՞վ ա, ո՞վ ա եղել, անունն ի՞նչ ա դրա։ Չգիտեմ։ Արա գոնե գիտես ինչ էր հագել, ինչ ձևի էր։ Կապույտ պիջակով էր, ակնոցներով, ստեղ էլ մի հատ շրամ կար։ Հլը անցի ավտոն։ Մենք ինչ պետք ա կանենք։ Հլը չի ծնվի արել, մեկը որ իմ երեխուն խայտառակ ա։ Բայց արդեն այլ ա, պապ։ Անցի ավտոն։